Շնորհակալություն, ազգային ժողովի մեծ արգոն նախագահ, հարգելի ներկաներ, տվյալ դեպքում ես տեսնում եմ, ամբողջ ֆրակցիաներով բացակայություն է արձանագրված, որը իհարկե պատահականություն չի, բայց դե կարծում եմ, որ մեր հասարակությունը իր համար կարևորագույն հարցերից մեկում, որ գազի գնի խնդիրն է եւ դրա հետ կապված խորհրդարանի անելիքները նույնպես ուշադիր կլինի, թե ով էր ուշադիր, իսկ ով ոչ։ Դուք հիշում եք, որ ժամանակին ոչ շատ վաղուց մեր ֆրակցիան ներկայացրել էր գրավոր հարցապնդում կառավարությանը, կառավարությունը ներկայացրեց խորհրդարանին իր պատասխանները, մենք գտանք, որ այդ պատասխանները բավարար չեն, և որոշեցինք, որ այնուամենայնիվ մեր պահանջը պետք է լինի ժամանակավոր հանձնաժողով ստեղծելը խորհրդարանի կողմից, որ կզբաղի գազի գնագոյացման խնդիրներով և ընդհանրապես այդ համակարգով։ Պետք է ճիշտ հասկանաք, ես գիտեմ, որ օրինակ որոշ քաղաքական դեմքեր մեր խորհրդարանում մտքեր են հայտնել այն մասին, որ սա սպեկուլյացիա է, որ սա, գիտեք, շահարկում է, որ սա ճիշտ մեթոդ չի եւ այլն եւ այլն, բանը կարծում եմ, որ ներկաները բոլորը կլասիկ կրթություն են ստացել, լատիներենին տիրապետում են եւ հավանաբար կարդացել են Օվիդիոսի հայտնի պոեմը «Մետամորֆոզներ»։ Մետամորֆոզներ հետաքրքիր տեղի են ունենում այդ գործիչների հետ, օրինակ իրանք տարբեր բաներ են ասում նախարարների ներկայությամբ, տարբեր պատգամավորների, բայց սա մեր պրակտիկայի բնականոն արդեն դարձած վիճակն է, որ հարցերն էինք մենք դրել, որոնց պատասխանները մեզ չբավարարեցին։ Առաջին, ամբողջական վերլուծություն գազամատակարարման համակարգի վիճակի վերաբերյալ Հայաստանում մեզ չի տրամադրվել։ Երբ ասում եմ մեզ, խոսքը մենակ մեր ֆրակցիայի մասին չի, խորհրդարանը այդ մասին ամբողջական պատկերացում ցավոք սրտի չունի եւ դրա համար չի էլ կարող համեմատել միջազգային փորձի հետ, որը նույնպես մեզ ներկայացված չի։ Դա մեր գործը չի դա ուսումնասիրելը, մեզ պետք է դա ներկայացնեն, որպեսզի մենք որոշումների մեջ ավելի էֆեկտիվ լինենք։ Երկրորդ, այսօրվա գազամատակարարման համակարգի գործունեությունը ինչ վերջապես արդյունքներ է տալիս, ինչ երաշխիք ունի սպառողը։ Մենք վերջապես գործ ունենք ապրանքի հետ, որը պետք է հասցվի սպառողին, այդ սպառողը ինչ երաշխիքներ ունի, որ նրան տալիս են որակյալ ապրանք, որ նրան ճիշտ են հաշվարկում գինը և երաշխիքները նրա, որոնք են, սրա մասին պատկերացում չունենք մենք։ Երրորդը, հստակ է, որ մենք գործ ունենք մենաշնորի հետ, այս դեպքում մենաշնորի հետ, օրինակ պան Շաբոյանը երեկ ուրիշ տեսակետներ էր հայտնում մենաշնորի մասին, այս դեպքում ինքն էլ կարծում եմ կասկած չունի, որ գազը մենաշնոր է։ Լավ, բայց եթե մենաշնոր է, դա պետք է օրենքով սահմանված լինի, ուր է այդ օրենքը, սա էր մեր հարցը նաև։ Մյուսը, վերջապես այս համակարգի գործունեության արդյունքները հասարակության համար մեզ համար տեսանելի չեն։ Տեսեք, օրինակ մենաշնորների դեմ պայքարող կամ մենաշնորների հետ գործ ունեցող մեր հանձնաժողովը շատ պարզ բաներ է ասում. Ես գործ ունեմ միայն այս ոլորտի հետ, ես միայն հաշվարկում եմ իրենց գինը ու իրենց մարժը, իմ գործը չի նա հարևան ճյուղերի վրա, տնտեսության ուրիշ ճյուղերի վրա ինչ հետևանք է թողնում։ Միգուցե օրինակ մի կողմ գնալով գազից, միգուցե օրինակ ջրի գինը իջացնեին որոքման ջրի, և այնպիսի մի ծաղկում ապրեր մեր գյուղատնտեսությունը, որ մենք բավարարված լինեինք դրանից, միգուցե մենք գազի գինը ինչ-որ կերպ իջացնեինք և հանկարծ տեսնեինք, որ տեղական արդյունաբերությունը այնուամենայնիվ այդքան էլ սարսափելի բան չի ու պետք չի ամեն ինչ տալ Չինաստանին ու Հնդկաստանին, ոնց որ ոմանց պատկերացման պարել են Ամերիկայի Միացյալ Նահանգները,
ինչը չի համապատասխանում իրականությանը։ Մյուս հարցը, մենք առաջարկում ենք, որ հանձնաժողով ստեղծի, առաջարկում ենք հիմա, որ հանձնաժողով ստեղծի, որպեսզի այդ հանձնաժողովը այս ամբողջ ուսումնասիրությունները կատարելով, վերջապես անի առաջարկություններ, բարեփոխումների։ Օրինակ այդպիսի առաջարկություններից մեկը կարող է լինել հետևյալը։ Այսօր մենք ունենք ինչ սկզբունք, ո՞նց է մեր հանձնաժողովը հաշվում գինը։ Չէ, ասում է, որ այս քո ծախսերն են, հասկացա, տեսա, հավատացի, պլուս քո մարժան։ Բայց ամբողջ աշխարհում չի, որ այդպես է։ Աշխարհում կա ուրիշ պրակտիկա, կա գնային առաստաղ, նա հաշվում է ինքը առանց գործ ունենալու մոնոպոլիստի հետ, ու ասում է, այ այս գնից ավել չես կարող ծախել դու իմ սպառողին, դե գնա ու ձևը քթի, նոր տեխնոլոգիաներ բեր, մի քիչ փող դիր, եւ այլն եւ այլն, եւ որպեսզի կարողանաս այդ առաստաղի մեջ տեղավորվես։ Այդպես են գործում շատ ուրիշ տեղերում, եւ մենք շատ լավ հասկանում ենք, Հայաստանում աննախադեպ մեծ ծախսեր են կատարվել, տրվել է հրահանգ գազիֆիկացնել ամբողջ երկիրը, լավ է դա, լավ է, դա ինֆրաստրուկտուրա է, դա էլի մեզ է մնում, բայց դա առաջացրել է մի վիճակ, որ գազամատակարարվել է նաև բնակչության այն հատվածը, որը այսօր վճարունակ չի, բայց այնուամենայնիվ ողջ հասարակության ուսերին դրվում է այս բեռը, եւ արդյունքում մենք ինչ ունենք, մենք ունենք մի վիճակ, երբ սուրգուտից հաշվելով հանքափորների աշխատանք, այդ ամբողջ ինֆրաստրուկտուրան, Սուրգուտից մինչև Հայաստան գազը հասցնելը արժի ճիշտ այնքան, ինչքան արդեն սահմանից հասցնել մեր տները։ Նորմալ է սա, մենք կարծում ենք ոչ, ով պետք է սա քննի, մենք կարծում ենք խորհրդարանը։ Պարոն Հովանիսյանին հարցերով դիմելու համար հերթագրում 2006 թվականին, երբ սագակները կարգավորող հանձնաժողովի կողմից, այդ թվում ջուրը եւ այլն, էլեկտրոէներգիան, գազը, իրենց կողմից հաշարված սագակների մեծությունը տադագան կարգով բողոքարման ենթակա չէր, եւ այդ նորմը ըստ 12-րդ հոդվածի մենք հանեցինք այդ կետը, որ հակասահմանադրական է, այսինքն ցանկացած հաշվարկ մեծություն կարող ենք տադագան կարգով բողոքարկել եւ վերանայվի էլի հանձնաժողովի կողմից, ոչ թե տադարանը։ Կարծում եմ սա ճանապարհներից մեկն է, որովհետև այդ նույն թվականին շուրջ 11%-ով գազի գինը իջավ, կախված դոլար դրամ հարաբերակցության հետ։ Այս ուղղությամբ կա ու չեղավ ոչ մի դեպք մինչ այս, այսինքն անցել է շուրջ 5 տարի, որ դիմեին, ոչ թվեին այդ կողմից։ Շնորհակալ եմ ես, պարոն Մարկարյան, ձեր հարցի համար։ Ճիշտ եք դուք ասում, ըստ ամենայնի կան նաև ուրիշ ճանապարհներ, օրինակ ես անձամբ գոհունակություն եմ զգում, երբ Հայաստանի Հանրապետության նախագահը կարողանալով Պետերբուրգում կանխարգելել, կանգնեցնել գնի հնարավոր մեծացումը սահմանի վրա, այսինքն Հայաստան եկող գազի, միևնույն ժամանակ հայտարարում է, որ պետք է արդեն մեխանիզմ ստեղծել Հայաստանում, որպեսզի հնարավոր լինի ամենաանապահով սոցիալապես չպաշտպանված տարերին գազի գնի բեռից փրկել։ Բրավո, լավ է, տեսան, ճիշտ է, բայց չէ՞ որ հենց այդ մեխանիզմներից մեկն ենք մենք այսօր առաջարկում, եթե նման օրինակ մեխանիզմ կազմակերպական բնույթ ստանա, ես չեմ կարծում, որ դա պետք է արվի առանց պարլամենտի։ Մյուսը, այն ինչ որ ասում եք դուք, էդ էլ տարբերակ է, իհարկե, բայց այստեղ մենք պետք է այն մակարդակի, իդեպ ես մոռացել եմ կանոնակարգով, ես չկան կարող եմ պատասխանել, տեսնում եք ինչ եղավ։ Այո, հանձնաժողովը ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 22 հոդվածի առաջին մասում հստակ նշվում է, որ ժամանակավոր հանձնաժողովները ստեղծում են առանձին օրենքների, նախագծերի, նախնական քննարկման կամ որոշակի հարցերի իրադարձությունների և փաստերի մասին ազգային ժողովին եզրակացությունները տեղեկանքներ ներկայացնելու համար։ Այնինչ նախագծի ինչպես վերնագրում, այնպես էլ տեքստում խոսքը գնում է Հայաստանի Հանրապետությունում գազամատակարարման համակարգի գործունեության ուսումնասիրության մասին, ինչը ոչ հարց է, ոչ իրադարձում, ոչ էլ կոնկրետ փաստ, այսինքն ֆորմալ առումով անհրաժեշտ է հստակեցնել նախատեսող ժամանակավոր հանձնաժողովի գործունեության առարկան։
Ուղղակի դա ես հնչեցնում եմ, որ դուք հետագայում աշխատ առնեք էլի քննարկումների ժամանակ։ Շնորհակալ եմ, պարոն Աբրահամյան, ես կարծում եմ, որ ճիշտ եմ գալու պատասխան, եթե կուզեք։ Չէ, գազի գնի առաջացումը դա կարծում եմ երևույթ է։ Ժողովրդի դժգոհությունը նույնպես։ Լավ, հարցերն ավարտվել։